Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր հայաստանյա ծառայելական մեր սուրբ եկեղեցին գիհիշադագե քուդ նշխարած Սուրբ Գրիգոր Լուսավորչին։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի գլխավոր 3 դոները Զորսկի իշենք մեր եկեղեցու մեջ առաջինը մուտնի վիրաբի դոնն է, երբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ խորվիրապ նետվեցավ, երկրորդ դոնը խորվիրաբեն ելելու դոնն է, եւ երրորդ դոնը անոր նշխարներուն, անոր ոսկորներուն, մասունքներուն հայտնվելուն օրն է։ Ինչպես արդեն սկսած եմ սիրելներ ձեզի ամեն շաբաթ օր ընթերցել եկեղեցվո հայրերու քրութենեն, ջարերեն, խոսկերեն։ Քանի որ այսօր Սուրբ Գրիգոր Լուսավորչի դոնն է նշխարներու կդման, որոշեցի ձեզի ընթերցել Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունով հասած վարդապետությունը, ավասիկ այս մեկը, զոր գրնան գտնել ակաթանքեղոսի քրքին մեջ, և գոչված է վարդապետություն։ Վարդապետություն կնշանակի ուսմունք, խրատ, քարոզ։ Եվ 457-ը այսպես բարբերությունները գազմված քիրք մնե այս քիրքը, վարդապետությունը, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կխոսի Սուրբ Երրորդության մասին, Աստվածության մասին, կխոսի հավատքի կարևոր հիմնական նյութերու մասին։ Այն բաժինը, զոր ես կուզեմ ձեզի ընթերցել 263-ին մինչև 286 և առավել 314-ը մինչև 316, այս հատվածներու մեջ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ գոչ կուղե հայերուն, հայ ժողովուրդին, որ իրենց վրայեն թոթափեն հեթանոսական լուծը, հերանան հեթանոսութենե, աբաշխարեն եւ միայն Աստուծո հավատան, նաեւ գիհիշեցնե, որ իրենք հրիպսիմյանց 37 գույսերը նահատակեցին, սպանեցին, բայց հիմա որ թարց ունենան, նահատակները երկնքի մեջ պիտի բարեխոսեն, զիրենք սպանողներուն համար, այսինքն թարց ունեցող քրիստոնյաներուն համար, ինչպես որ համեմատություն միտնե Պողոս Արաքյալ ինք, երբ վգա եղավ Սուրբ Ստեփանոսի սպանության, մասնագից եղավ, Սուրբ Ստեփանոս ներեց Պողոս Արաքյալը, եւ Պողոս դարձավ Աստուծո Արաքյալ, երբ այդ ժամանակ դագավին Սողոս էր։ Համենայն դեպս սիրելներ, եկեք լսենք մեր հավատքի լուսավորիչ հայրապետը ինչ խրատ կուտա նաև այսօր մեզ մեր յուրաքանչյուրին։ Այսօր, որ թշպախտապար մեր ասկագիցներեն շատեր հերացած են, Աստուծո բաշտամունք են, ճշմարիտ Աստված բաշտութեն են, որովհետև հերացած են Աստվածաշունչ են, հերացած են մեր հայրերու քրագանութեն են, ահա այս է, որ ամեն շաբաթ ծրակրած եմ ձեզի ընթերցել մեր եկեղեցվո հայրերեն քրություններ, որպեսի մեր հավատքին մեջ վերանորոգվինք։ Ուրեմն, գսկսիմ ընթերցել ձեզի արևելահայերենով Սուրբ Գրիգոր Լուսավորչի վարդապետության այս խոսքերը։ Գսե. Այժմ, եղբայրներ, իմաստում մտքով զննեք ձեր հոգիները, և ինքներդ ձեր մասին մտածելով խորհրդածեք և դիտեք ձեր հոգիները, որովհետև Աստված քթոտ և մարդասեր այցի եկավ ձեզ և տեսավ, և չի գամենում, որ դուք գործանվեք, այլ ավելի առաջ առած սպառնալիքների նախազգուշացումներով նա գանչեց ձեզ ներս մտնելու աբաշխարության դռներով, որպեսզի ողջ մնաք և չմահանաք։ Եվ քանի որ այն մարդիկ, որ արժանի չեղան այն բանի, որ իրենց փնտրեն,
որոնք իրենց ցանկ անցկացրին հեթանոսության մեջ եւ արժանի չեղան գտնելու իրենց հոգիները եւ չուզեցին իմանալ իրենց արարչին աստուծո գանխակետ իմաստությունը երես թեքեց նրանցից այն մարդկանցից որոնք հակված չէին լսելու նրա հրամանները եւ նրանք ճզմվեցին իրենց համար նախատեսված դանչանքների դակ ուրեմն գսե որ աստված ուզեց, ողորմեցավ, ուզեց, որ մարդիկ իրեն կանչել, բայց շատեր, երբ երես թեքեցին, աստված այլ երես թեքեց, երբ ցկեց, որ դանչանքներով սպաննվին։ Եվ այսպես, դուք պետք է հերգեք ձեր մտքի արդերը, եւ արմադախիլ անեք ձեր հոգիներից կայտաղեցուցիչ մեղքերը, ինչպես որ արդը թաշտը կհերգենք, որպեսի մոլախոդերեն, փուշերեն մակրենք, այնպես ալ Սուկրիկոլ Սավիչ կսե, ձեր մտքերը պետք է հերգեք, որպեսի մեղքի փուշերեն մակրվիկ։ Ուրեմն, արմադախիլ անեք ձեր հոգիներից կայտաղեցուցիչ մեղքերը, որոնք խափանում են ձեր մեջ արդարության փույսերը։ Այսինքն, հերացնեք գուրկեր բաշտելու սովորությունները, որոնք նախնիներից ըստացված լինելով գցել են ձեզ մոլորության մեջ, որ ցեզ արտում վիճակում բահել է ինչպես քնի մեջ, ինչպես հիմարածած անմիտների։ Իրենցից ոչինչ չներգայացնող այդ գուրկերը, որոնք ոչ օգուտ են տալիս, ոչ էլ վնաս, ցեզ որևէ օգտակար բան չդալով, դարան թեպի սնոդի ունայնություն եւ անիմաստ, որևէ օգուտի ձուրք փուչ բաների։ Այդ գուրկերը գսե, անիմաստ են։ Ցեզի սնոդի թադարք բաներու առաջնորդեցին։ Նրանք օգուտ չեն կարող տալ, որովհետև անշունչ են, իմաստից զուրկ, անփոփոխ եւ անշարժ։ Մի մասը նրանց գոփած, մյուսները գրած, որոշ գուրկել են քանտագած են, մյուսները ցուլած, որ հորինվել են ջարդար վարպետների կողմից շինված վնաս հասցնելու համար։ Այդ բոլոր գուրկերը ցերկով շինված են։ Գոփված են, ցուլված են, քանտագված են։ Իզուրը եւ նրանց պատրաստողների եւ պաշտողների աշխատանքը։ Նրանք չեն կարող վնասը հերացնել նրանցից, չեն կարող անգամ մի լուգամ ջանջ, որ անօգուտ փնակվում են մարդկանց վրա, քշել եւ հանել գուր պաշտողների դնից։ Այդ չաշվածներ, այդ գուրկերը, նույնիսկ ջանջը, լումը չեն կարող հերացնել դուներեն։ Եվ ոչ ալ սարդերին, որ երթևեկ են անում նրանց մեդաղիա արծանների վրա եւ հյուսում իրենց սարտոստայնը նրանց գլուխների վրա, որ իրենք անկարող են մաքրել, այլ այսպես ներսից ժանքով հոշոտված, թերսից փոշու մեջ գորած նրանք կայքայվում են առանց ոևէ օգուտի։ Սուկրիկոլ Սավորիչ օրինակ կուտա գսե, որ նույնիսկ սարտերուն պամը չեն գրնարնել այդ գուրկերը, որովհետեւ իրենց գլխու վրա սարտոստայն կգաբեն եւ նույնիսկ այդ սարտոստայնը մաքրելու կարողություն չունին։ Եվ հետևաբար գսե, անոնք ներսեն, քանի որ մեդաղիա են, երկաթյա են, դժանկոդին դուրսենալ փոշիով գլեցվին։ Նաև քարի արծանները, քարակոս ժանկով պատված, գեղդոտվելով, ծածկված փորփոսով ու քունավոր բծերով, թողած առանց խնամքի այլանդակվում են։ Իսկ փայտե գուրկերը, որթագեր, որդու ուդող, շարունակվում են քայքայվել որդերի հարցագումից, իսկ նրանց վրա գծված ըսկեսները գուրկերուն վրա ըսկեսներ գկցեին գնեդեին։ Այդ ըսկեսները ծեցի գերագուր դառնալով, քայքայվելով, փխրվելով, փջանալով, մաշվելով, ոչնչանում ու վերանում են։ Որովհետև եթե նույնիսկ որևէ մեկին ըստիպում են անմդությունից թրթված նրանց մասին հոգ տանել, եւ նա իզուր գոդորում է անասուններին նրանց զոհ մատուցելու համար, զազրելի քաշահոդությամբ եւ բիրց աղդեղությամբ հանդերց վարված զոհի խանցահոդ մուրը եւ ձուխը բարձրանալով, տանցրանալով եւ բադելով նրանց, աձուխի պես սևացնելով, փոխում է նրանց սկզբնական քույնը, եւ նրանց վրա գադարված ծախսերը լինում են իզուր եւ տապած աշխատանքը անօգուտ։ Մարդիկ, որ Չաստվածներ ու այդ գուրկերուն զոհ գնեն, գսե ադոնց ձուխը, եւ որ գայրեն այդ զոհերը, այդ ձուխը գսե վցնե արծանները, քարերը, դախտակները, եւ գսե անիմաստ է, ծախսել անիմաստ է եւ անօգուտ է աշխատանքը։ Եթե դուք այս ամենը հասկանալով,
ծեր մոլորությանը հետևելով աշտաբում եք կորձել ի վնաս ծեր օգուտի եւ հավիտենական դանչակներ հյուսել ձեզ վրա, անշեչ գրագի եւ ամահ որդերի մատնվել ոչնչի համար, եւ թողնելով ծեր արարչին համար գուրքերի պատճառով փարգացում եք ծեր աստծուն, ծեր հավակած սերմերը փուշ են ծորենի փոխարեն, որոմ են հանճարի փոխարեն, եւ բարարդ հողի փոխարեն դուք ընդրեցիք անօգուտ անբդուղ աբարաժը։ Ահա, նայեք, դուք կանգնած եք ինքներդ ձեր առջև, ցեզանից ով առաջկալով գպատասխանի, թե լսել է ձեր գուրկերի ցայնը, կամ էլ նրանցից փոքր ինչ օգուտ է տեսել, թե գուզ մի չնչապով զգալի։ Ցեզ մի ով գսի օգուտ տեսած է այս գուրկերեն, այս ճաստվածներեն, այս արծաններեն, ով, թե գուզ քիչմը, ով անոն ցայնը լսած է։ Միայն երազների եւ ծնորդների բադիր խափեության մեջ, որոնք չեն կարող իրական դառնալ, միայն թրանով դուք արդեն գործանեցիք ձեր հոգիները եւ հերացակ արարչից։ Եվ ահա, քանի որ դրանք այդքան անօգուտ են եւ ըստ էության ոչինչ են, եւ ոչ ոքի համար բիդանի, հադեք, գդրեք, տենեդեք ձեր հոգիներից այդ չորացածը եւ քարացածը, ինչը ցեզ ոչ թե հիվանդություն, այլ առողջություն եւ ապակինում հոգիներում բուժում գբերի։ Եվ որ ցեզ մե գդրեք կսե, հերացնեք դուք ցեզ այդ գուրկերեն, այդ ժամանակ է որ ցեր հոգիները պիտի բժշկվին առողջանան։ Դա նման է այն մարդու, որ փսխելով գուտակված թարը, մածն ու խորխը, ինքը թեթևանում է իրեն բռնած հիվանդությունից եւ առողջանում։ Ուրեմն, երբ որ գդրվի կանոց մեկս է, նման է գսե այն մարդուն, որ իր մեջը մաղց թույն հավաքված է եւ բսխելով գազադի այլևս այդ թույնեն, այդ մաղցեն, այդ խորխեն։ Թրաբես եւ թուք, եթե հրաժարվեք անօգուտից, գտնեք օգուտը ցեզ համար, բրգվելով հավիտենական դանչանքների դադարդվելուց, որովհետեւ գրաբաշտության սերմը դանում է ցեզ թեպի քեհենի անշեջ հուրը, որտեղից բրգվելու հնար չկա, այս բդուղն է դադալիս։ Իսկ ամենայնի արարիչ աստծուն ընդունելու բարեպաշտ ճշմարտությունը բդուղ է դալիս հավիտենական մշտնչենավոր ուրախությունների արկայություն, եւ այն դրվում է նրանց, ով ճանաչում է նրան։ Ձեր անօրենության այդ ծերմը փոքրի շատ է արդեն երևաց ես բադրուհաստերի աջող որոմիցևով, որբեսի դու կմբռնեք, թե պետք է դրա հասկը վերացնել, որ արագ է աճում եւ որը ցեզ է մատուցվելու, եթե դուք շուտով չմաքրեք ձեր ծորենը անչադելով այն ձեր որոմից։ Ուրեմն գսե, եթե գսե այդ որոմը, այդ փուշը չմաքրեք ձեր յանքի ծորենի մեջ, ապա այդ փուշերը շուտ գաջին։ Այնուհետև համար պետք է մաքրեք նախքան որ այդ փուշերը խեղդեն ձեր ծորենը, որովհետև գկա նորից վարելու եւ հնցելու մի այլ ժամանակ, ինչպես որ ցանկի մեջ հողը գվարենք, հողը գերգենք եւ հողը, եւ որ հերգելեն վերջը բդուղ գուտա գհնցենք, գսե ժամանակ պիտի կա, որ ուրիշ հերգել մգա, ուրիշ հնցել մգա, ինչի ադիկա, դեսեք սկանչերի գերբով գներգացնեմ ասում Գրիգոր Լուսավորիչ գսե, այդ վարելը, այդ հերգելը քերեզմանում, իսկ հնցելը այնուհետև հարության ժամանակ ամեն մի գդարած կորձի արդյունքը գլուխների վրա տիզած։ Ուրեմն քերեզմանի մեջ պիտի գսե հերգենք, վարենք, եւ գսե հարության ժամանակ պիտի այդ արդյունքը քաղենք, ընցենք։ Մի եղեք չորացածներից, չորացած ծարերի պես, որոնց գտնում է անշնչ հուրը եւ ցեզ իր գերագուրն է դարձնում, այլ եղեք թալարող, ծաղկող, մրգավետ, փուրավետ բդուղներով, բդուղներ, ծարեր եղեք, բդուղադու ծարեր եղեք, ոչ թե չորցած ծարեր գսե սուպրիկոր, որբեսի ընդիր բդուղներ մատուցեք ձեր դիրոջը, որբեսի միս անգամ քերեզմաներից ցեզ փարսացնելու ժամանակ դուք լինեք ծորեն, որբեսի ցեզ օրտնելով ընդունեն արքայության աշտեմարանները, որբեսի դուք ցեզ դրված մեկ հադիգից դակ արատ փերք, ինչպես Հիսուսավ մեկ հադիգը գրնա 30 բդուղ դալ, 60 դալ, 100 դալ, այնպես էլ գսե դուք գսե հավատքով եղեք, որբեսի երբ քերեզմաններն դուրս գաք, հարություն առնեք Քրիստոսի կալուստին, բդղադու լակ, ծորենի պես լակ, եւ ցեզ աշտեմարաններ առաջնորդեն, այսինքն արկայություն տանեն։ Որդեւ ինչպես հնցելիս, որոմը անչադում են ծորենից եւ գցում գրագի մեջ,
Թրանման եւ բոլոր մարդիկ մեկ ագնտարտում վայր գնաբես մի անգամից կբարձրանան քերեզմաններից նրանք աստվածությանը նրա բադվիրաների հետ միասին ընկալած իրենց հոգիներում բարձրանալու են բարակ լեցուն ծորենի նման ինչպես որ հնցումի ժամանակ սիրելներ ծորենը որոմեն գբաժնեն այնպես ալ երբ Քրիստոս կա բիդի բաժնե ծորենը որոմեն որոմը այսինքն փուշը գրագի մեջ պիտի դե դժոխ իսկ անոնք որոնք հավատացյալ են ծորենի նման են արքայություն պիտի առաջնորդեն եւ ինչպես միակ հադիգը հողի մեջ ընկնելով աջելով արմատ կցելով ծողուն է դալիս ջուղավորվում հասկ արծագելով լծվելով դալիս է բարարդ հասկեր մեկ հադիգի փոխարեն սերնացանի օկուտի համար դալով բազմատիվ հադիգներ նույնը մենք տեսնելու ենք եւ այնտեղ արտարների հոգիները քերեզմաններից բարձրանալու են Նույն մարմինները նույն հոգիներով փերելու են գադարված արդար կորձերի վաստակը եւ այնտեղից քերեզմաններից քնալու են երկնքի արքայություն։ Ամեն մի առանցին հոգի, ամեն մի փոքր արդար կորձի համար 1000 ու փուր անթիվ բարահեղ հադուցուներ կստանա։ Հարություն առնելուց իսկույն եւ իդ նրանք փարգով են սկեստավորվելու, ինչպես այն հասկը որ իր լիությունն է ցուցաբերում եւ խնամքով հավաքվում ու բահբանվում է աշտեմարամներում ուրեմն արտարները երբ հարություն արդեն հասկի նման անոնք պիտի նոր մարմին ստանան փարավոր մարմին եւ աշտեմարաններու մեջ այսինքն արքայության մեջ պիտի հավաքվին նույն ձևով եւ փշերը որ ներսից բադել են մեղավորների հասկերը դուրս են գալու փշերն ալ մեջտեղ պիտի լինեն այսինքն մեղավոր մարտիկը հենց այդտեղ Գարձես մորից ծնված Գերբարանք արնելով ի հայդեն քալու անորեն կորձերի բդուղները Թրամասին Սամոս 2-ն այսպես է երկում հոգևոր երկարանում հուր տապվեց եւ նրանք արև չտեսան Թեր իրենց փշերը չզգացած Աստված նրանց թժնիկի պես ողջ-ողջ պիտի այրի բարգուտյամ Աս խոսքը 57-րդ Սամոսի 9 եւ 10 համարներեն արտված է Եվ գամել ինչ է նշանակում այն խոսքը Թեր իրենց փշերը չզգացած դա նշանակում է որ նրանք անհոգ ունայնության մեջ էին մեղքեր կործում երբ Թեր չէին գիտակցում իրենց հանցանքները իրենց համար դանշանքները նախապես սահմանված էին մարդիկ որ անհոգ կերպով գաբրինգս է սուբկրիկոլսավորիչ գսեն ինչ մինը լա բամնա բիդի չի բադահի գսե այդ ժամանակ որ անհոգ կերպով գաբրին այդ ժամանակ դժբախտաբար Թժողքի գրագի մեջ պիտի ներդվին, երբ Քրիստոս վերադառնա եւ զանոնք անպատրաստ գտնի։ Ինչպես եւ այլ դեղում Աստված է իր օրվանից առաջ նրա վրա ցավեր են տապելու ճրերի պես։ Հոբի քրկեն է այս խոսքը 27-րդ գլխու 20-րդ համարեն։ Ինչպես սկսպում փշերն աջեցին մեղավորների հանցավորության հետևանքով, նույնպես եւ հետո աջելով ու բադելով հանցավորներին Լուցկիների պես բրնգվելով դեղն ու դեղը այրելու են նրանց հառնելու ժամանակ։ Ուրեմն սիրելներ, այդ քանի որ մեղավորները փուշի նման են, որոմի նման են չորցած, հետեւաբար ինչպես որ լուցկիով գրակ կու դաս չորցած դախտակերուն, ցախերուն եւ գրակ կառնի ամիջապես, նույնպես միտը լավ մեղավորները երբ որ թժող դնեն։ Իսկ ցես, ահա Աստված նախապես ըսկուշացրեց, որբեսի դուք փրկվեք այն ահավոր գրագի հեղեղից, որբեսի ձեր մեջ ցանվեն մաքուր սերմեր եւ ոչ թե վարելու արժանի փուշը։ Աստված չուզեր մեղավորին մահ, այլ գուզե դարձը եւ բրկությունը։ Ադորամար Աստված ըսկուշացրեց մեզ սկիզբեն, ըսկուշացուց, որ մենք սերմերու նմանը լանք, ծորենի հադիգի պես լանք, բդուղ տանք արակիրության եւ ոչ թե փուշի պես լանք եւ գրագնեդվին։ Եվ ահա մարդկանց որդիներ, մինչև երբ պիտի խստասիրտ լինեք, ինչու եք ունայնություն սիրում եւ սդություն փնտրում։ 4-րդ Սամոսի 3-րդ համարն է։ Եկեք ճանաչենք Աստվածակործ այն հրաշքը, հրաշալիքը, որ ցեզ մոտ երևաց, եւ որ Սուրբ Հրիփսիմյան զգույշերը եկան Հայաստան աշխարհ, այդ մասին է որ խոսի Սուրբ Գրիգոր Սավորիչ։ Որբես այսու է դեր մեր երկրի բոլոր բնակիչներին ճշմարտությունը չթողնի։ Եվ որպես երկրի բոլոր ասկադոհմերը, այսին բոլոր մեր ցեղախումբերը, մեր ազգի բոլոր զավակները, որ չեն ճանաչել նրան, ծարայեն Աստուծո մեկ լծիտակ։
խզենք, ասում է Սամոս 2-ն, նրանց սկաբանքները, յետոտապենք մեզանից նրանց լուծը, ասոնք անհավատները գսեն, որ խզենք Աստուծո լուծը, երկրորդ Սամոսի մեջն է սիրելներ, երրորդ համարը, այժմ խզեցեք հեթանոսության գաբանքները ձեր հոգիներից և ազատվեք հանցավոր մեղքերից, ուրախագից դառնալով նրանց, որ ձիձաղում են անպարիշների գորստյան վրա, ինչպես առաջիկա դեպքերի մասին ասում է իմաստության կիրքը, թե սրանից հետո ես պիտի ձիձաղեմ ձեր գորստյան վրա, իմաստության կրկի 4-րդ գլխու 18-րդ համարն է, նույնպես արագած կրկի մեջ այս խոսքը գտնեք, առաջին գլխու 26-րդ համարի մեջ, եւ թե երկնքում փնակվողը գձիձաղի նրանց վրա, եւ դեռ ինք արհամարելու է նրանց, այն ժամ գխոսի նրանց հետ իր պարգությամբ և իր զայրույթով գսարսապեցնի նրանց։ Դարձյալ Սամոս երույեն է 4-5 համարներ։ Հենց սա գշտամպության և հանդիմանության ժամանակն է, որտև Աստուծո որդին իր ձրողից, հորից է վերցրել փոլորի թադելու իշխանությունը։ Նա թադում է նրանց, ովքեր չեն բաշտում հորը, և դանչում է նրանց, ովքեր չեն բաշտում որդուն կամ Սուրբ Հոգին։ Սիրելիներ, Թադաստանի ժամանակը գմոդենա, անոնք որոնք այս կյանքի մեջ գսեն, խզենք Աստուծո գաբանքները, այլևս չենք ուզեր ենթարկվել իրանոնց, ապա Աստված անոնց վրա պիտի ձիձաղի, թժողքի մեջ երբ որ ինան, այսինքն, երբ որ մարդ համար կմնա այս կյանքի մեջ ու Աստուծո ձայնը չուզեր լսել, ապա չաբաշխարեր ու չի դառնար, ապա թշպախտապար գորուստյան պիտի մատնվի։ Սա է որդու նախապես Աստված խոսքը, որ դուք ճանաչեք օրը, ես թակավոր գարկվեցի նրանից իր Սուրբ լերան Սիոնի վրա, որ հրճագեմ դիրոջ հրամանները, հովվելուց ես խստությամբ երկաթյա ավազանով և գավի անոթի պես փշրելու նրանց։ Դարձյալ Սաղմոսեն արդված է երկրորդ Սաղմոսը, անպայման գարտացեք սիրելիներ, այդ Սաղմոսը երբ գարտակ պիտի տեսնեք, թե ինչպես մարդիկ, իշխաններ, թակավորներ հավաքված են Աստուծո և անոր օձյանին դեմ։ Այս խոսքը հարնված է դվապար 2-րդ Սամոսի 6 և 9 համարներն։ Ովքեր իրենց անհնազանդությամբ երես են դարձնում փրկությունից, որտեղ մարդիկ իսկապես գավե անոթներ են, և ահա որոնք բիդանի են, նրանց նա լցնում է բատվական կանցերով, իսկ որոնք բիդանի չեն, նրանց լցնում է դանչանքներով և գորոստիամբ։ Անոնք որոնք բիդանի են, այսին պետքական են, այն մարդը, որ ծորենի նման է, Աստված իր շնորհքներով իլեցնե, իսկ այն մարդը, որ անշնորհք մնացած է, անբիդան է, բիդանի չէ, թշպախտապար գրագի մեջ պիտի այրի։ Որտև դերը իր Սուրբ ամբերից արդուն հսկում է, որպեսի այցիկա մարդկանց բոլոր անօրենություններին, արդ, թակավորներ, ուշ դարձրեք սրան, խրատվեցեք ամենքդ, որ թադում եք երկիրը, ձարայեցեք դիրոջը երգյուղով և ծնծացեք նրա առաջ թողալով, ընդունեցեք նրա խրադը, որ դերը չպարգանա, և որ դուք չգործեք արդարության ճանապարից, որտև նրա փարգությունը փորփոքված է ձեր վրա։ Երկրորդ Սամոսի 10-12 համարներն են։ Իսկ ձեզ երանի կլինի, եթե դուք կարողանաք Աստուծո առաջ հանդես գալ աղաչանքով և հույսները տնեք նրա մեծ ողորմության վրա փրկվելու համար։ Սիրելներ, հիմա է ժամանակը աբաշխարելու, հիմա է ժամանակը Աստուծո ողորմությունը խնդրելու։ Նա ձեզ թողություն կտա և գների ձեր մեղքերը, բայց եթե համարելով թիմադրեք, նա ձեր համարող անպարիշների պերաններում ադամները կպշրի։ Այս խոսքը դարձյալ սիրելներ Սամոսեն արտված է, 57-րդ Սամոսի 7-րդ համարեն։ Եվ հավիտենական դանչանքների մեջ կծկի, եթե մեկ համառությունն է և չի դառնա Աստուծո, Աստվածալ անոր ագրաները կպշրե, զայն թժող կուղարգե, և ոչ մի օգուտ այն զղջումից, որ այնտեղ ընկնելուց հետո նրանց մտքում կլինի, թժողքի մեջ այլևս զղջալ չգա, որու պիտի խոստովանիս մեղքերդ, հոն ոչ Աստված կա, ոչ կահանա կա, որ խոստովանիս քո մեղքերդ, գսե Սուրբ Գրիգորը, և դես, թե ինչ է բացականչում մարգարեն, չգա թժողքում ոև մեկը, որ խոստովանեցնի քեզ, և չգա մեկը, որ այն մահվան մեջ հիշի քեզ։ Սամոս 6-ի 6-րդ համարն է, որտև դրանից հետո ոչ ոք չի կարող անցնել հաստատված սահմանը։
Տրախտեն թժոխք, թժոխքեն տրախտ, ոյ է մեկը չի գրնար անցնել, սահմանգա։ Իսկ աշխարհողների համար ողորմություն գտնելու ժամանակը հիմա է։ Ինչպես ասում է Մարգարեն, Աստված արդար, հզոր եւ համբերադար դատավոր է, որ իր զայրույթը չի տապում հանաբազ։ 7-րդ Սաղմոս 12-րդ համար։ Եվ այլ ուրիշ ինչ է ասում։ Բայց եթե չդառնաք դեպի Աստված, սուրն իր սրած է եւ աղեղն իր լարած, եւ նա պատրաստել է մահվան գործիքները եւ հրեղեն նետերը նրանց համար, ովքեր անօրենություն են երգնում, եւ նրանց հղությունը, ասում է, ծնում է դանչանք։ Այս խոսքը 7-րդ Սաղմոսեն է 13-ին 15 համարներ։ Իսկ նրանց մասին, ովքեր լսելով գհավադան Աստուծո հրաշներին եւ գտարնան դեպի Աստված արարիչը եւ գբաշտեն նրան, այսպես է ասում. Քաչալերվիր, երգիր, քաչալերվիր, երգիր, ծնծա եւ ուրախացիր, որովհետեւ Տերը մեծ քործեր կատարեց քեզ հետ։ Հովելի մարգարեությունեն արդված խոսք է, 2-րդ գլխու 21-րդ համարեն։ Եվ այն մարդկանց, որ չեն ճանաչում իրենց արարչին, նրանց իբրև անասունների են համարում։ Այդ բաժարով էլ նրանց հետ խոսում է ինչպես վայրի գենտանիների։ Մի վախեցիր, ասում է, վայրի գենտանի, որովհետև քեզ համար թալարեցին որպես գերագույն դաշտերն ու արաբարները։ Հովելի մարգարեության 2-րդ գլխու 21-րդ համարեն արտված է խոսքը։ Որովհետև մարդկանց սրդերը անաբատներից էլ անբդուղ էին եւ դապաստաններից էլ անշրթի, եւ ահա նա ենթարկվողներին գոչում է խաղողի որդ, անոնք որոնք Աստուծո ենթարկվին, անոնք խաղողի որդադունքի նման են, եւ բդղապեր քաղցր թզենի, Աստված բաշտությանը վերապերող խոսքին համապատասխան, ինչպես եւ ասում է Մարգարեն, որքան քաղցր են քո խոսքերն իմ քիմքին, ավելի քաղցր քան մեղն իմ փերանին, 118-րդ Սամոսի 100-երորդ համարը, կամ 119-րդ Սամոսի նորթվարգումով 100-երորդ համարը։ Եվ դարձյալ քաղցրես դու դեր, եւ քո քաղցրությամբ սովորեցրու ինձ քո արտարությունը, դարձյալ 119-րդ Սամոսի 68-րդ համար։ Եվ դարձյալ աստվածբաշտերին թիմելով բացականչում է Միս Մարգարեն, գլծվեն ծորենի գալերը եւ գհորտեն քինու եւ յուղի հնցաները, եւ գհադուցեմ ցես այն դարիների դիմաց, ինչ որ մորեխը, չորյակը, ժանկը եւ տրտուրը գերան իմ մեծ զորքը, որ ուղարգեցի ցես վրա։ Արադորեն գուդեք, գահակենակ եւ գործնեք ցեր դեր Աստուծու անունը։ Հովելի մարգարեությունեն արդված այս խոսքը 2-րդ գլխու 24-26 համարներ։ Իսկ անօրենների վերապերյալ այսպես է ասում. «Կորձի թրեք մանկաղները, որովհետև հասել է հունցը, եւ մտեք, գողոդեցեք հնցաները, որովհետև լցվել են հնցաները, եւ նրանց փոսերը հորթում են, քանի որ շատացան նրանց չար կորձերը»։ Այդ բաճարով ցայներ հնչեցին Թադաստանի ծորում։ Դարձյալ հովելի մարգարեությունեն արդված խոսք է 2-րդ գլխու 13 եւ 14 համարներում։ Սիրելներ, այս հատվածի մեջ Սուկրիկոլուսավորիչ ցույց կտա, թե ինչպես արտարները պիտի երանական ցանկի արժանան, իսկ անօրենները պիտի գողկրդվին, ինչպես որ խաղող գողկրդեն հնցանի մեջ։ Աբրահամի ժամանակներում Սոդոմն ըմբեց անիրավության քինին, եւ ահա դերը բարձր կահից որոնեց եւ զննեց, որ գտնի 100-ից մինչեւ 10 արտարների, գիշեք, չէ՞, եւ որ Սոդոմ Կոմորը պիտի գործաներ Աստված։ Եւ Աբրահամի հետ խոսեցավ, Աբրահամը ասավ դեր, եթե 100 հոգի էլա, 50 հոգի էլա, 40 հոգի արտարը լա, պիտի գործանես երկիրը։ Եւ Աստված ասա, մինչեւ 10 հոգի նույնիսկ եթե արտարը լա, պիտի չգործանեմ։ Ուրեմն Սոդոմի մեջ, Սոդոմ Կոմորի մեջ նույնիսկ 10 արտարներ չգտնվեցան, ադոր համար գործանեցան։ Հիմա գսե, եւ նրանց մեջ չգտնվեց արտարության կոնե 10 բաժակ ունեցող։ Որովհետեւ նրանց խաղողը թարը խաղող էր, լեղի խաղող էր, եւ նրա ողգույզները լեղի թարմություն ունեին։ Վիշապների փարգություն էր նրանց կինին, բաժակներն են ահա որ իջերի չարություն ցասումը, որից չգա բժշկություն։ Այդ բաժարով նա խմեցրեց նրանց իրենց հրե բաժակի այրման քինին, եւ նրանք վարվեցին իրենց բաժակներով։ Ուրեմն
քանի որ Սոդոմ Գոմորի մարդիկը մեղավոր էին, Աստված ասեց, որ այդ քինին իրենք կմեն, որպեսի վարվին, այսին թարմության քինին, բարգության քինին, գործանումի քինին։ Նրանց աշտեմարանները լի էին անիրավությամբ, դրա համար էլ նա հնչեցրեց նրանց գործանման մասին վճիրը։ Նրանց հանդերի որոմը հասել էր, այդ պատճառով էլ նրա մանկաղը, Աստուծո մանկաղը կորձի անցավ, հնցեց եւ այրեց նրանց իր փորփոքած հրթեհում։ Նրանց բադեց ուրգանը, որից էլ նույն ուրգանից էլ նրանք զոհվեցին եւ ծխիպես վարվեցին նույն ցանցի մեջ, որտեղ նրա բաժինը դարձան։ Ամփագումի մարգարեութենեն արդված խոսքը այս մեկը սիրելներ։ Առաջին գլխու 5 եւ 6 համարներն, 15 եւ 16 համարներն։ Նրանց գերավ թրթուրը, նրանց գդրդեց չորյակը եւ նրանց մեղքերի մարախը արածեց նրանց վրա։ Հովելի մարգարեության առաջին գլխու 4-րդ համար։ Այդ պատճառով էլ նրանք իսկույն չորացան եւ նրանց շինությունների վրա գրագն արածեց։ Նրանց վրա հուր թափվեց եւ նրանց վրայով հորթարատ հոսեցին գրագի վտակները։ Գխոսի Սոդոմ Գոմորի մասին, թե ինչպես երկինքեն ծծում գրակ դեղաց եւ այրեց սարոն։ Եվ խրիվը գուդագելով գցեց նրանց մեջ, գրագի քեդեր առաջացան նրանց մեջ եւ ողողելով այրեցին նրանց երկիրը։ Լծվեցին հրով նրանց աշտեմարանները եւ նրանով լծվեցին նրանց հնցաները։ Իրենց կործած մեղքերի մրուրով լծվեցին բաժակները, որ խմեցին եւ վարվեցին ամբողջովին, որովհետեւ ղովդի բաժակը, որ գտնվում էր նրանց մեջ, այդ բաժակից նրանք ուրախություն չխմեցին։ Նրանց համար այն եղավ ուրիշ բաժակ եւ խմեցրեց դրտմություն։ Ուրեմն գսե, ղովդը իրենց մեջն էր։ Ղովդի բաժակը ուրախության բաժակ էր, այսինքն աբաշխարության բաժակ էր։ Սակայն Սոդոմ Գոմորայցիները չօգտվեցան ղովդի բաժակեն, այսինքն չաբաշխարեցին։ Ադոր համարալ փոխանակ ղովդի ուրախության բաժակեն խմելու, այսինքն բրգվելու, խմեցին թարմության բաժակեն եւ գրագով այրեցան։ Գյանքի բաժակը, որից չցանկացան գյանք ըմբել, նրանց խմեցրեց մահվան թարմություն։ Քաղցության բաժակից, որը քաղցր չեղավ նրանց վերանում, թարմություն փխեց։ Թա այն բաժակն էր, որի գրագը չեր այրում թալարը եւ բահբանում էր գանաչը, եւ բրնգվում էր արմատի վրա չորացած փույսերի մեջ եւ այրում չորացածներին։ Աստուծո բարգության բաժակի մասին է սիրելներ։ Եթե հիմա Աստուծո չդառնանք, չաբաշխարենք, ասես Սուկրիկոլ Սավորիչ, ապա Աստուծո բարգության բաժակը ինչպես Սոդոմ Գոմոր այրեց, այնպես էլ մեղավորները պիտի այրեն։ Իսկ եթե մեղավորներուն մեջ նույնիսկ արդար մարդ գտնվի, անոր ցանկը պիտի չայրի, ինչպես Ղովդին ցանկը չայրեցավ։ Խմեց այս բաժակը Սկարիով դացի հութան եւ այրվեց, որտեւ չորացած էր նրա ծառը։ Այս բաժակը խմեցին արաքյալները եւ թալարեցին եւ համեղ բդուղներով լցրին ամբողջ երկիրը։ Տեսեք հագատությունը ցույց կտա։ Եսե հուտան խմեց այդ բաժակը, քանի որ մեղավոր էր, այրվեցավ։ Մինչդեռ այդ բաժակը արաքյալները խմեցին, բդուղ դվին, որտեւ անոնք արտարացան։ Նրանց ծաղիկների փուրմունքը սփրվեց դիեզերկով մեկ։ Նրանց սրբությունը եւ նրանց համեղ քինին հարկված են ուրախություն պատճառելով վերևի եւ ներքևի բնակիչներին, ռեշտակներին եւ մարդկանց։ Եվ դաջարի դերը ուրախանում է նրանցով, ինչպես այս բաժակներով, որ ահա հասան ցեզ հակեցնելու համար։ Դա ահա Աբրահամյան դոհմի ղովդի բաժակը չէ, որը գտնվեց Սոդոմում, որից նրանք ուրախություն չստացան, եւ դրա նման մեկ ուրիշը չգտնվեց նրանց մեջ։ Ահա 37 քրիստոնեական խավատներ, որ եկան ցեզ զարայելու։ Ովքեր են այս 37 հոգիները, հրիպսիմյանց գույսերը, որոնց տիպը 37 էր։ Գսե ուրեմն Սուկրիկոլ Սավորիչ, որ ղովդը միակ արտարն էր, բայց չօգտվեցան Սոդոմայցիները, Գոմորացիները ղովդի այդ ուրախության բաժակեն, չաբաշխարեցին։ Մինչդեռ գսե հիմա ցեզ եգողը ոչ թե ղովդի բաժակն է, այլ 37-ը քաղցր բաժակներ, այսինքն 37-ը հրիպսիմյան գույսեր, գայանյան գույսեր։ Հուր է նրա զորությունը, այդ բաժակին զորությունը, անոնց բաժակի զորությունը գրագ է, եւ քաղցր է նրա համը, ուրախություն է այն ճանաչողների համար, եւ դրտմություն է նրանց համար,
ով թակնվում է նրանցից։ Որովհետև եթե ըմբեք արժանավայել գերբով, այն գայրից էր աղդողությունը եւ ձեր հոգիները կմաքրվեն։ Այրվեցին Ահարոնի որդիների մարմինները, բայց նրանց կահանայական պատմությունները հուր չայրեց։ Այս կավատին հադուկ է այրել արադավորներին եւ բահբանել մաքրվածներին։ Զորություն ունի այս սկսե բաժակը։ Ինչ է։ Որանոնք, որոնք մեղավոր անորեն են եւ այդպես կմնան, պիտի այրին, իսկ անոնք, որոնք մաքրված են, անոնք պիտի բահբանվին։ Եվ ահա, եթե ցանկանաք սիրով ըմբել երանության կավատը, որ ձեր գամքին հագարակ փխեց ձեր մեջ, այն գայրի ձեր մեղքերը, գմաքրի եւ գնդրի ձեր հոգիները արժանացնելով ուրախության։ Եթե ուրախությամբ ուզեք ըմբել այդ բաժակեն, ապա այդ բաժակը պիտի մաքրեցես։ Իսկ եթե ձեր մտքով անցնի այն, թե մենք սպանեցինք Սուրբ Վկաներին, 37 գույսերին մենք սպանեցինք, եթե մտածենք ինչպես պիտի բրկվինք, ասե Սուրբ Գրիգոր, ապա նույն բանը կատարվեց եւ Պողոսի հետ, որ իր հրեության ժամանակ չէր իմանում, որ ընդիր անոթ է լինելու, երբ եկավ առաքյալների քարոզության ժամանակ եւ նրանց հալածելիս սպանեց Ստեփանոսին, Սուրբ Ստեփանոսին, որը ագանադես եղավ աստվածության խոնարհանալուն եւ նույն ժամանակ նրա բարձրանալուն, ահա եւ դուք, որ չգիտեիք թե ինչ եք անում, երբ այդ ժամանակը սպանեցիք հրիպսիմյանց գույսերը, չէիք գիտել ինչ կնեիք, խմեք այդ ցերկերով մզած կավատը, որովհետեւ ինչպես նրանք վգա դարձան եւ մեռան, նույն մահվան շնորհիվ նրանք գենթանացան եւ հասան երկնային ժառանգությանը։ Եվ Ստեփանոսը իր մահվան ժամանակ երկինքը բացված տեսավ եւ որդուն իր ծնողի աջ կողմից նստած, եւ թողություն խնդրեց իրեն սպանողների համար, իր բարեխոսության աղոթներով արձագեց նրանց անբարոշության գաբանքները, թատարեցրեց իր արյան համար վրեժխնդրության գոչերը, լրացրեց իրեն դանչելու համար փողոքները եւ դիրոջից խնդրեց ներել նրանց։ Դրա համար էր, որ Պողոսը բարձրացրեց նրա թաժան լուծը, որ քաշում էր ամոլի եզամբես, եւ իր վրա վերցրեց նրա դանչանքները եւ խմեց նույն բաժակը նրա մահվան։ Ուրեմն, երբ որ Սուրբ Ստեփանոս աղոթեց երկնավորոր եւ ասավ հայր, ով Իսուս, ները իրենց մեղքերը, եւ Պողոս առաքյալ քանի մեղավորներեն մեկն էր, աբաշխարեց, թարց ունեցավ, եւ Սուրբ Ստեփանոսի դանչանքներն ալ իր վրա գրեց եւ Քրիստոսի համար նահատակվեցավ։ Նա դարձավ վգա նրա գործերի, նրա հետ միասին, եւ հավասար իր դիրոջ առաջ տեսավ նույն դեսիրքը եւ լսեց նույն չարդասանած խոսքերը, որ տեսավ եւ լսեց Ստեփանոսը։ Նույն փարքին արժանացավ Սուրբ Պողոս, ինչ որ Սուրբ Ստեփանոս։ Այժմ դուք, որ այս սպանվածների սպանողներն եք Սուրբ Հրիպսիմյանց գույսերի, ընդունեցեք սրանց հավատը եւ քաշեք նրանց լուծը, թոթապեք ձեզնից մեղքերի լուծը, ճշմարտության քարոզի վկաներ եղեք, խմեք հոգևոր ըմբելիքի նույն կավատը եւ թարցեք նրանց կործագիցները, եւ մարդկանց հանդեպ սիրո վտակները իջնելու են ձեր սրդերի հանդերի վրա, բարարդացնելու ձեր մտածողության հողը քարոզությամբ, որը ձեր նրա հանդեպ ունեցած զորավոր հավատի շնորհիվ թարնալու է ձեր սեպականը, եւ դուք կխմեք մարտահրավերության անհավատներից անչադող մակրող գրագի կավատը։ Հետևաբար գսե թուգալ Սուրբ Պողոսի նման խմեցեք գսե Հրիպսիմյանց գույսերը այդ ուրախության բաժակեն, եւ թուգալ պիտի փրկվիք։ Եվ վերջին երեք հատվածները կգարտամ սիրներ, 314-ից 316, գսե Սուրբ Գրիգոր, թեև դուք երեք նրանց սպանեցիք Հրիպսիմյանց գույսերուն, բայց Աստուծո համար նրանք հիմա էլ ողջ են եւ հավիդյան ողջ են լինելու։ Անոնք երկնքին մեջ են, բարեխոս են մեզի համար։ Եվ նրանց բարեխոսությամբ դուք կհաշտվեք Աստուծո հետ։ Նրանց ցեր այս արաքյալներին արաքելագից մեծն Պողոսի խրադի ամացայն, որն ասում է, մեզ իր հետ Աստված հաշտեցնելու է իր որդու մահվան միջոցով։ Երկրորդ Գորինթացներուն նամակի 5-րդ գլխու 18-ին արտված է այս խոսքը։ Որտեւ Աստուծո որդին մեռավ եւ ողջ մնաց, այսպես եւ նրա սիրելի վկաները ողջ են եւ ձեզ համար բարեխոսող Աստուծո արժե։
որովհետև ինքը Աստուծո որդին ձեզ համար ուրախ լուրի քարոզիչ է եւ ինքն էլ ձեզ ուրախություն բերող պատկանների մադրվակ։ Նա ինքը ձեզ արքայություն հրավիրողն է, նա ինքը իր բարիքների գարկատրիչն է։ Նա ինքը ցերկերը վեր բարձրացրած եւ երկրի մեջտեղը գալով բարգեւներ դվող դարձավ իր արժանիներին։ Նա ինքը ահեղ եւ բադասխան բահանչող է նրանց համար, ովքեր նրան չեն ճանաչում։ Նա ինքը փնդրողն է նրանց, որոնք գործրել են նրա բարիքները։ Նա ինքը առաջնորդ է մոլորվածների համար, որոնք շեղվել են նրա ճանապարհներից։ Նա ինքը նավահանգիստ է նրանց համար, որոնց ինչպես ցես բաշարել են ամբարոշության մեղքի ալիքները։ Նա ինքը քերությունից ազատողն է նրանց համար, որոնք ինչպես դուք գտնվում են մեղքերի քերության մեջ։ Նա ինքը բժիշկ է վիրավորների համար, որոնք ցես նման խոցված են ամբարոշությունով։ Նա ինքը օգնականն է նրանց, ովքեր նրան ճանաչելու համար չունեն ովևէ օգնություն։ Նա ինքը հույս է նրանց համար, որոնք հույսը դրել են նրա վրա, մշտնչենավոր, անվերջ, անսպար, աննկարագրելի, անվախճան արքայության արժանանալու համար։ Նա մեղմապար է նայում իր առածներին եւ իր քթությամբ գերագրում է չարերին եւ բարիներին, բայց եւ խրադում է բոլորին, որբեսի արժանացնի մերցնալու Աստվածության կողմից որդեգրության կանչված լինելու։ Ավասիկ այս է Քրիստոս, որ մեզ գխրադե եւ իրեն կգանչե։ Ինք բարիքն է, ինք նավահանգիստն է մեր, ինք մեր առաջնորդն է։ Եվ թող ձեզ հայտնի լինի, որ սա այսպես է, որովհետեւ մարդասեր Աստված ցանկանում է ձեզ իր ժառանգները դարձնել։ Ահա այս է սիրելներ ամենեն քաղցրը։ Աստված գուզե մեզ իր իրեն ժառանգորդներ դարձնել։ Մենք գուզենք, իսկ առաջ, երբ դեռ չէիք ճանաչում Աստուծուն, դուք ծառայում էիք այն բաներին, որոնք իսկապես Աստվածներ չէին։ Բայց հիմա դուք ճանաչեցիք Աստուծուն, մանավանդ որ Աստված ճանաչեց ձեզ, դուք որ խապված էիք դգար առրածներից սնոդի բաշտամունքով եւ մեղքերու ծարայելու լծի ներքո հնազանդ մնալով, իսկ հիմա դուք ազատվեցիք այդ անօգուտ գամավոր ծարայության լծից, այդ ըստրգությունից շրջաթարց գդարելով դեպի Քրիստոս Հիսուսը մեր Տերը Աստուծու որդին։ Ամեն։ Ահա սիրելներ, մեր հոգևոր հոր, հավատքի հոր, սուբքրիքոր, լուսավորչի, բատկամը, վարդաբերությունը, ուսմունքը, խրադը, քարոզը ուղված նաև այսօր մեր ազգին։ Որովհետև թշպախտապար այսօր մեր ազգը հերացած է շատ լույսեն, լույս հավատքեն Քրիստոսի և մոլորությանց մեջ է։ Այսօր թշպախտապար նույնիսկ հեթանոսությունը սկսած է մեր ազգին մեջ։ Ահա սուկրիկո լուսավորիչ ցույց կտա թե որքան անօգուտ ու անպետք են այդ չաստվածները եւ որքան մարդիկ հիմարության մեջ մնան, գուրության մեջ մնան ու համարին մինչեւ վերջ Աստուծո չդառնալ, ապա անոնց վախճանը գորուստ է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ինչու գործենք, թարնանք, թարնանք դիրոջ, թարնանք լույսին, աբաշխարենք, որբեսի բերգվինք։ Թող սուկրիկո լուսավորչի նշխարներու քյուդի այս դոնը դառնա մեզի համար հավատքի վերարձարձման դոն, որբեսի ազգովին հավիտնական յանքին արժանանք։ Աստված ձեզ արադաբես թողորդն է, բարի և օրդնյալ օր ձեր բոլորին։